50 kg. Che? Angin mai kane. Angin na yo. Mhm. Այդ ձևը կարող եք տալ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Հասմիկյան, ես կարծում եմ, որ առաջին բանը, որ մենք կանենք, երեխաներին ձեր հաղորդակից կդարձնենք, ցույց կտանք ձեր երգը, եւ կարծում եմ, որ հենց այդ սահմանամերձ գյուղերում այդ տեսակ արդեստ տարածելը շատ կարևոր է։ Հաջորդ անգամ ես հետ կգամ։ Միասը երգի երգչուհիներ կհայտնաբերենք, վստահ եմ, դեռ էլ կա ձեզ հաջողություն, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն ձեզ։ Հա, լավ, ես կարծում եմ. Merci.